Արի երեկո, սիրելի ժողովուրդ, ես չեմ կարող չխոստովանել, որ չասեմ սիրտս կպայթի, ես շատ, իսկապես շատ կարոտել էի այս հրապարակում մեր հանդիպումները, սիրելի ժողովուրդ, 2018 թվականին այս հրապարակում մենք միասին մեր խաղաղ պայքարով, մեր բաց ձեռքերով նվաճեցինք մեր ազատությունը։ 8 տարի անց մենք բոլորս միասին կրկին այստեղ ենք, տեր կանգնելու մեր խաղաղությանը, պաշտպանելու խաղաղության պայմաններում արժանապատիվ և երջանիկ ապրելու մեր իրավունքը, պաշտպանելու խաղաղության բերած զարգացման հնարավորությունները։ Այդ խաղաղությունը, սիրելի ժողովուրդ, կա, այն ունի ծննդյան վկայական, փաստաթուղթ, օգոստոսի 8-ի հռչակագիրը և նախաստորագրված խաղաղության համաձայնագիրը, փաստաթղթեր, որով ինչպես Հայաստանը Ադրբեջանի, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանի սահմաններն է ճանաչում և տարածքային ամբողջականությունը Խորհրդային Միության փլուզման պահին եղած սահմանների տրամաբանությամբ։ Այդ խաղաղությունը կա և այն մեզ նոր ապաշրջափակման և լոգիստիկ հնարավորություններ է տվել։ Հայաստանի բեռները անցնում են Ադրբեջանի տարածքով և Ադրբեջանի բեռներն էլ անցնելու են Հայաստանի տարածքով։ Երեկ, սիրելի ժողովուրդ, հունիսի 4-ին ես ստորագրեցի թրիփի վերաբերյալ Հայաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև համաձայնագիրը։ Այն այլևս միջպետական կնքված համաձայնագիր է, որով Հայաստանը փակուղուց, կույր աղիքից վերածվում է մի իսկական խաղաղության խաչմերուկի, սեպից, արգելքից, խոչընդոտից վերածվում է արևմուտքի և արևելքի միջև մի իսկական կամուրջի, հարավի և հյուսիսի միջև մի իսկական կամուրջի։ Սիրելի ժողովուրդ, 2018 թվականից մինչ այս պահը հեշտ չի եղել, բոլորովին հեշտ չի եղել։ Բորենիների ոհմակը ամեն ինչ արել է, որ մենք ձախողենք, և ատամները սրած սպասել է, որ մեր ընկնելու պահին հոշոտի մեր ժողովրդավարությունը, հոշոտի մեր ազատությունը, հոշոտի մեր պետությունը և պետականությունը, սա էր նրանց նպատակը։ Հիմա էլ, սիրելի ժողովուրդ, հիմա էլ, այդքան ձեր կողմից ծեծ ուտելուց հետո ուզում են մի վերջին կռիվ տան ձեր դեմ, բայց այդ կռվի ելքն էլ ակնհայտ է, այդ կռվի ելքն էլ որոշված է, և այն պարզ պատճառով, որ ձեզնից յուրաքանչյուրը անհատապես, մենակ, իր մեջ խորապես գիտակցելով բոլոր հալածանքները, ճնշումները, փորձությունների ծանրությունը, տարիներ առաջ իր մեջ որոշել է, որ ինքը չի հանձնելու Հայաստանի Հանրապետությունը, ինքը չի հանձնելու մեր ինքնիշխանությունը, ինքը չի հանձնելու մեր ազատությունը։ Այսպես, սիրելի ժողովուրդ, ձեզնից յուրաքանչյուրը միայնակ, ձեզնից յուրաքանչյուրը մենակով հաղթանակ է տարել և տանելու դրանց ամբողջ ոհմակի առաջ, և առավել ևս մենք բոլորս միասին կերտելու ենք այդ հաղթանակը։ Դրա համար մեզնից պահանջվում է մի բան։ Հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամաս
եւ ընտրել քվեաթերթիկ համար 16-ը։ Եվ այս ամեն ինչը հասկանալով է, սիրելի ժողովուրդ, որ դուք մեր քարոզարշավի ամեն օրը, ամեն հանդիպումը վերածեցիք մի իսկական տոնախմբության։ Մի տոն, այնպես ինչպես 2018-ի հեղափոխության օրերին։ Եվ մեզ մի տոն էլ սպասվում է հունիսի 7-ին, երբ մենք բոլորս տոնելու ենք խաղաղության, ժողովրդավարության, ինքնիշխանության հաղթանակի տոնը։ Մենք միասին կկերտենք այն։ Սիրելի ժողովուրդ, ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ արդեն լավ է։ Կեցեք դուք, կեցե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, կեցե Հայաստանի Հանրապետությունը։